Մինչև հանրահավաքի սկիզբը գյումրեցիները արդեն սկսել էին խոսել սոցիալական վիճակից, դեմոկրատական կոչվող երկրում ոչ դեմոկրատական գործընթացներից։ Կարևորն այստեղ ԱԼՄ-ն չէ, կարևորն այն է, որ հեռուստատեսությունը փակում զրկելով մարդկանց խոսքից, իսկ շատերին էլ աշխատանքից դժգոհում էին գյումրեցիները։ Գիտեմ, որ փակում են ԱԼՄ-ն, բայց ԱԼՄ-ը իրանց որ կփակեն, ինչի փակեն։ Ճիշտ խոսող ալիքները միշտ մի տեղ չունին, փեզևանգները տեղ ունին։ Իմ դասում էին գյումրեցիները չեն գա, ես էլ ասում էի, այս կյանքը գյումրեցիներից է սկսվել, լեռնականցիներից է սկսվել։ Ուզում եմ խնդրել ձեզ, որ մենք բարձրաձայն ասենք, որ մենք դեմ ենք անարդարությանը, մենք դեմ ենք անարդարությանը։ Եկեք ասենք ոչ, հայերեն լսեն ոչ։ Ժողովրդական կուսակցության նախագահը այսօր գերադասեց խոսել ավելի շատ սոցիալական վիճակից, թանկացում, գնաճ եւ այլն։ Ըստ նրա ԱԼՄ-ն միայն սկիզբն է։ ԱԼՄ-ն դա պատիժ, դա իներուստ է, որ մենք իներջու հասկանանք, որ այսօր կփակեն ԱԼՄ-ն բաղը, կփակեն մյուսին, երրորդին, չորրորդին, հինգերորդին, որովհետեւ իրենք են ուզում լինել գլխավոր բիզնեսմենը, գլխավոր փողատերը, գլխավոր Այսօր Տիգրան Կարապետյանը պաշտոնապես հայտարարեց նաև, որ ժողովրդական կուսակցությունն ընդդիմություն է, ընդդիմություն է ոչ միայն այս իշխանություններին, այլև կեղծիքի, անօրինականության ու խաբեությունների, ու եթե փակում են ԱԼՄ-ն, հնարավոր չէ փակել հազարավոր ժողովրդի ձայնը, ասում է Տիգրան Կարապետյանը, հավելելով, որ Գյումրի գալով մի նպատակ ունի՝ գյումրեցիների վստահության քվել է ստանալու, որպեսզի առաջ գնա։ Ուզում ենք ասել, որ այսօր եկել եմ, ես անձամբ, ուշադիր լսեք, եկել եմ ձեզանից դաբրո ստանալու, ձեզանից, որ ես եկել եմ, ու ձեր դեմ հաշվետու եմ, որ դուք ինձ ասում եք գործի, և ամսի 19-ին ես անպայման հիշատակելու եմ գյումրեցիներին։ Տիգրան Կարապետյանը գյումրեցիներին հրավիրեց հունվարի 19-ին Երևան Մատենադարանի մոտ։ Պետք է հարսանիք անենք, ասում է ժողովրդական կուսակցության առաջնորդը, իսկ եթե չհաջողվի, Տիգրան Կարապետյանն համոզված է, որ կազմակերպելու է հանցավոր իշխանության թաղումը։ Ամսի 7-ին 7-ն ենք արել, ամսի 19-ին 40-ն ենք անելու, մինչև ամսի 28-ը, մինչև փետրվարի 28-ը։